Kur'an. Benim oğlum Ernem. Hiç. Şarjımın al. Çevram, etin çesasın. Du karok çanaslısın es. Yes hamaz vatsın de kıtasınız. Oy mayrik can. Es hiç portsan ker. Es in can etska. Պիտի անպայման ոտքի կանգնեմ, Ժաննա, լսում ես, պիտի ոտքի կանգնեմ. Կկանգնես, Վրան, ես համոզված եմ, կկանգնես. Վասպարել չեմ ուզում, ամեն ինչ շատ համով էր. Չոնքնած եմ ես գնալ տունը։ Ուր։ Մեր տունը։ Մաս, միմ։ Երկու առողջ տղամարդ, ամեն երկու բաժակ են խմել ու շիշ է հլը լիքնա։ Հավաղը կդատարկ ենք, ինչ խնդիրկը։ Դան, դեզ երդ ուզում էր։ Չէ, չեմ ուզում։ Հատուկ քո համար եմ առել։ Այդ տղա։ Ինչ ես առել։ Շաքար, լոխում, սիրում ես, չէ։ Սիրում եմ, թողենք հետո, ուրիշ անգամ։ Չէ, ոչում չկա, ես ակբերեմ ու կտնաս, թե ոնց են ուզում։ Արի նստի տեղը։ Ով որ գնա, դախկտը, դախկտը, դախկտը դմբեկա։ Գասպար, գասպար, լոխում էր պակաս։ Ինչը շարժում ես, կարծում եմ արսել ես։ Չեմ ես մի արա։ Նուն է, նուն է, դու ստեղ ինչ ես արվում է։ Մի արա խմեմ։ Հերու կնամ, մի խար։ Չէ, ես ստեղից ոչ մի տեղ չեմ գնա։ Մի խարլով ասում եմ։ Գնա ստեղից։ Նուն է։ Նայց դու արժանի ես, պատճարով ապապաս հաշման դան դարձել։ Ինչ ես ասում ու։ Չէ վրեջ, մի արա ասում եմ։ Նուն, նուն։ Նա դուրս եմ սպասի։ Նուն է, դարսում կեզ եմ սպասում։ Գոյություն չունես։ Չես խորտակում զգացմունքներդ։ Զգացմունք։ Ինչ զգացմունքի մասին կարող ես խոսել։ Ունեմ, զգացմունքները չեն մեռնում, սերը չի անհետանում։ Վերանում է, անհետացել է, չկա, գոյություն չունես։ Շաքար լոխում։ Մերին չի պատասխան։ Բայց մերին կարծում գնաց։ Ոնց։ Ես գիշերվակեսին ոնց ա գնացել։ Չ
չգիտեմ։ Չգիտես, թե չես ուզում ասես։ Չէ, չգիտեմ։ Տեսա, մտքովը չանցնի ինձ խապես Սյուզի։ Չգիտեմ, Սուրեն, երդվում եմ։